Բարի ձեզ, բարի լույս։ Ուրախ եմ մեր հանդիպման համար։ Ավելի ուրախ կլինեի, եթե հանդիպեինք եւ մեր ժողովրդի առողջության համաշխարհային, բայց նաեւ մեր ժողովրդի համար առողջության համար ավելի հարմար պայմաններում։ Եվ ուրախ կլինեի ավելի, եթե հանդիպեինք եւ խոսեինք, որ տնտեսությունը դժվարություններ չի ունենալու ապագայում, այլ ծրագրենք, թե ինչպես կարող ենք այն ավելի շատ բարձր մակարդակի բարձրացնել եւ ինչպես կարող է նախագահի ինստիտուտը օգտակար լինել, որպեսզի օտարերկրյա ավելի շատ ներդրումներ կան եւ մեր արտադրողների ապրանքը կամ արտադրանքը կարողանանք դուրս հանենք ավելի մեծ հաջողությամբ։ Իհարկե, նախաբանը ասում եմ, լավ կլիներ շատ բարձր պատճառով, որտեղ այսօր կորոնավիրուս ունենք եւ դրա պատճառով ունենք մեծ ողբերգություն։ Տասնյակ մարդիկ մահանում են եւ այդ թիվը մահացածների, որ ամեն օր լսում ենք, եւ այդ թիվը մոտենում է 400-ի եւ ավել է լինելու։ Այսինքն մեր փոքր ժողովրդի համար, երբ որ ամեն մի կորցված կյանք արդեն ողբերգություն է, շատ մեծ թիվ է։ Հստակ է, որ տնտեսությունը դժվար օրեր է ապրելու, իսկ դուք տնտեսության ներկայացուցիչներ եք։ Դժվար օրեր ապրելու, որտեղ Հայաստանում դժվար է լինելու այս կորոնավիրուսի եւ ընդհանրապես ընդհանուր իրավիճակի եւ լոգիստիկի իմաստով եւ օրենքների եւ ֆինանսավորման բազմաթիվ են խնդիրներ, նաեւ դժվար է լինելու, որտեղ աշխարհը փոխվում է եւ եթե ինչ-որ բան պետք է արտահանեիք, որոշ ապրանքներ գուցե եւ առավելություն կունենան, բայց շատերը կարող է եւ ունենան դժվարություն։ Հետեւաբար ընդհանուր ֆոն կա սպասվելիք դժվարությունների, ընդհանուր ֆոն կա տնտեսական խնդիրների եւ հետեւաբար ես առաջարկում եմ մեր զրույցը բոլոր դեպքերում ունենա երկու բաղադրիչ։ Մեկը, այսպես ասած, մինիմումն է, որ որոնք են այն խնդիրները եւ խնդիրները, որոնք կանգնած են մեր ժողովրդի եւ պետության եւ մանավանդ գործարարների առջեւ։ Եվ ընդ որում, եթե թույլ տաք խնդրեի, որպեսզի ձեր գնահատականները լիներ ոչ միայն ասենք ձեր միության կամ կազմակերպությունների սահմաններում, այլ լիներ ավելի լայն, սկսած անհատ ձեռներեցից մինչև այն ընկերությունները, որոնք 1000 կամ մի քանի 1000 աշխատող ունեն, որտեղ բոլորն են վտանգված այսօր։ Եվ երկրորդը, բոլոր դեպքերում մտածենք, թե ինչ կարող ենք անել, որպեսզի աջակցենք գործարարությանը, որպեսզի եւ ձեր կարծիքը, թե նախագահի ինստիտուտը խորհրդարանական պայմաններում ինչ կարող է անել, որպեսզի ինչ որ ձևով ձեզ օգնի։ Կարծում եմ, որ մենք մոտ ապագայում մեծ դժվարություններ ենք ունենալու եւ տնտեսության եւ աշխատանքի շուկայի ոլորտում։ Ուրախ կլինեմ, եթե դուք ինձ հակառակը համոզեք։ Շատ անհանգիստ եմ եւ անհանգիստ եմ բոլորի համար, այսինքն տնից աշխատող, չգրանցված աշխատողից արտագնա աշխատողի մասով եմ անհանգիստ։ Կարծում եմ, որ աշխատանքի շուկան եւ մեր յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը շատ էական է։ Ես ինձ յուրաքանչյուրս ուզում եմ լսեմ։ Ես առաջարկում եմ, որ դուք ինձ ասեք, թե ինչի կարիք ունեք, թե ես ինչով կարող եմ օգնել։ Ես միշտ ապագային եմ նայում, որովհետև կարծում եմ, որ կորոնավիրուսը հաղթահարելուց հետո, տնտեսական ճգնաժամը հաղթահարելուց հետո, ես կարծում եմ, ուրիշ ճգնաժամեր ենք ունենալու եւ մասնավորապես օրինակ հենց նույն մթերքի անվտանգության ոլորտում։ Մենք շատ զգայուն իրավիճակում ենք։ Դե աշխարհի բոլոր պետությունները այսօր ունենալու են մթերքի անվտանգության խնդիր։ Կան մեծ, շատ մեծ պետություններ, որոնք ավելի ինքնաբավ լինեն սկզբունքորեն։ Եվրոպական նույնիսկ միջին պետությունները այսօր արդեն խնդիրներ ունեն, որտեղ իրանք լոգիստիկ, առևտրական, աշխատանքի բաշխման խնդիրներ ունեն։ Կորոնավիրուսից հետո փոփոխված աշխարհում վերաբաշխվելու են դերերը եւ շուկաները։ Եվ այդ իրականության մեջ պետք է իրականության աչքերին ուղակի նայենք եւ կարողանանք լուծումներ գտնել եւ ներքին եւ արտաքին։ Միաժամանակ մենք ունենք նաեւ այսպես կոչված նախաձեռնություններ, եւ այդ նախաձեռնությունների իմաստը հետեւյալն է՝ համագործակցելով գործադիրի եւ գործարարների հետ միասին ստեղծել արդյունաբերության զարգացման լոկոմոտիվներ, որոնք իրենց հետից ինչ-որ բան հետո կքաշեն։ Ամենապարզը երկու օրինակ են, դրանցից մեկը նախաձեռնություն է նախագահական, որը կոչվում է ATOM, Advanced Tomorrow, այսինքն ժամանակն առաջ, այսինքն առաջ նայելով։ Սա IT սեկտոր չի, սա ուղղակի վերաբերում է ամենաժամանակակից վերջին տեխնոլոգիաներին, սկսած բիոտեխնոլոգիաներից մինչև արհեստական բանականություն, եւ նպատակը, այսինքն մեր նպատակը շատ պարզ է, որպեսզի հաջողություն ունենաս որոշակի ոլորտում, բազմաբաղադրիչ է այն, սկսած քրթական համակարգից, գնալով դեպի որակյալ մասնագետներ, աշխատուժի քանակ եւ այլն։ Մենք ունենք
15-ից ավել ընկերությունների հետ նախնական պայմանավորվածությունը եւ պայմանագրերը։ Սա արվում է որպես նախագահական նախաձեռնություն իմ փոքրիկ ներդրումը դա։ Երկրորդ ուղղությունը հենց նույն մթերքի անվտանգության ոլորտումը, որտեղ ես փորձում եմ իմ կապերը օգտագործելով Պարսի ծոցի երկրների հետ ստեղծել մթերքի անվտանգության կորիդոր։ Նպատակը հետեւյալն է, ասենք նույն Միացյալ Արաբական Էմիրությունների, Քաթարի, Քուվեյթի միջներ հետ պայմանագրեր ունենալ առևտրական, ասենք բացել նոր կորիդոր, որ մենք ոչ միայն ռուսական մեծ շուկան ունենանք, այլ նաև ունենանք դեպի հարավ։ Իմ դերը այստեղ նայելները, որպեսզի աջակցեմ եւ կառավարությանը եւ ձեզ, որպեսզի այդ կորիդորը բացվի երկկողմանի, որ մենք կարողանանք ինչ որ բաներ արտահանել եւ կարողանանք ինչ որ բաներ ստանալ։ Այս տարի հավանաբար, եթե ամեն ինչ լավ լինի, անելու ենք ներդրումային կոնֆերանս։ Հիմա դուք չգիտեք երևի դրա մասին։ Հորասիսի հետ, Չինաստանի հետ, Չինական ամենամեծ 50 ընկերություն ես համոզել եմ գան Հայաստան կոնֆերանսի։ Ծրագրված է հոկտեմբերին Չինական մեծ բիզնեսը։ Չինական մեծ բիզնեսը չի կարող օդում խոսի, կարող է ձեզ հանդիպի։ Դուք էլ պարտներ պիտի դնեք։ Կոնկրետ Չինացի բիզնես, մարդիկ 50 ընկերություն որ գալու են, դատարկները չեն գալու, Չինացիները ժամանակ կորցնեն, գալու են մի հատ նայեն ինչ կարող են անել։ Ձեզ հետ հիմա այս ամբողջ զրույցը իմի բերեն գալիս է ի վերջո հիմնական մեկ խնդիրների՝ գործարարության նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն, անհրաժեշտ։ Եվ դա պետք է լինի տեսլական, պետք է վերանայենք տեսլական ունենանք առանձին ոլորտներում, շատ հստակ, սկսած գյուղատնտեսությունից, հողի կառավարումից եւ այլն։ Եվ ոչ ոք մեզ համար չի անել։ Ես առաջարկում եմ, ձեր մտքերը, գաղափարները բերեք, եկեք խորհրդակցություն անենք, ես պատրաստ եմ եւ ծրագրում եմ ամեն տարի 2-3 կոնֆերանս անել նախագահական հովանու տակ, որոնց նպատակը պետք է լինի հենց այդ ծրագրերը տեսլականը ձևավորելը, կոնտակտները ստեղծելը, ձեզ աջակցելը, բայց ամենակարևորը ամեն առիթով փոքր կամ բան բարձրաձայնել պրոբլեմը այսօրվա, բացի տեսլականից նաեւ պրոբլեմը այսօրվա։ Այսօրվա պրոբլեմը, որտեղ ուզենք թե չուզենք, մենք ունենալու ենք տնտեսական պրոբլեմներ, եւ ուզենք թե չուզենք, այսօրվանից պետք է ապագայի մասին մտածենք։ Ողջունում ենք Հանրապետության նախագահի նախաձեռնությունը մեր միության նախագահության անդամների հետ հանդիպելու։ Նու քննարկեցինք պանդեմիայի պայմաններում մարտահրավերները, պրոբլեմները տնտեսության, անկումների տնտեսական վերաստարտի զարգացումների վերաբերյալ։ Խոսվեց, կարևորվեց, որ միասնական փորձենք ակտիվացնել օտարերկրյա ներդրումների հոսքը Հայաստան գործարար ֆորումների ներդրումային համաժողովների տեսքով, միջազգային փորձի օգտագործման տեսքով։ Շատ կարևորեցինք Հայաստանի զարգացման տեսլականի շուրջ մտքերի փոխանակումը, այդ դրա շուրջ քննարկումների բացումը, որտեղ մոտակա 20-30 տարվա համար տեսլականը պետք, հատկապես նոր աշխարհում, փոփոխվող աշխարհում, ինֆորմատիվ տեխնոլոգիաներով հագեցված աշխարհում, եւ այսօրվա իրավիճակում, երբ մենք հասկանում ենք, որ արդեն այն, ինչ որ մենք նախատեսում էինք, այն աշխարհը, որ ընկալում ենք, չկա, դրա համար պետք է միջազգային համագործակցություն, մտքի խիզախում, փորձի փոխանակում, նոր ուղղությունների, նոր ոլորտների զարգացում, որում կարևորվում է ինչպես արեստական բանականությունը, այնպես էլ նաև փոքր երկրների առաջամարտիկ դառնալու հավակնությունները։ Առաջինն էր հանդիպումը, մեր համար շատ օգտակար էր, բիզնես համակի համար շատ օգտակար էր նախագահի հետ կիսվել խնդիրները, այսօրվա խնդիրները տեսլականը ինչա պետք փոխել, եւ ապագայի մեր տեսլականը եւ նախագահի տեսլականը չափազանց օգտակար էր, հույս ունենք, որ նաեւ պրակտիկ խնդիրներ քննարկվեցին, քննարկեցին գաղափարներ, որ ներդրումային կոնֆերանս կազմակերպի Հայաստանի նախագահ տեղակայեց, որ աշնանը լինելու է, մենք ակտիվ մասնակցելու ենք այդ կոնֆերանսին, եւ հույս ունենք, որ այս հանդիպումները կշարունակվեն,
կկիսվենք մեր մտահոգություններով, նախագահ մեզ նաև իր մտահոգությունները կհաղորդի և օգտակար կոմունիկացիան չափազանց օգտակար կլինի և մեր համար և նախագահի համար։